Զարթնել ենք մի իրականության մեջ, որը աբսուրդ է ուղղակի։ Ցավոք սրտի, ներկա իշխանությունը մեզ փորձում է սա որպեսզի հենց խաղաթուղթը ցույց տա, հա, որպես կոզր, սենց ասեմ, որ իրանք բերել են այս խաղաղությունը եւ այլևս զինվորները չեն զոհվելու եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սակայն մենք ունենք հայրենիքի կորուստ։ Արցախը մեր հայրենիքն է։ Ես արցախցի չեմ, բայց Արցախը մեր հայրենիքն է։ Սա պիտի, ես կարծում եմ, բոլորը պետք է գիտակցեն։ Հիմա այսի մի հարց։ Նախկին արհավիրքը տեսնելուց հետո շատ ծնողներ երևի թե վախեցած են այդ պատերազմ հասկացողությունից, որովհետև տեսան, թե ինչ եղավ այդ պատերազմը, ինչքան զոհերի պատճառ դառավ եւ այլն, եւ այլն։ Արդյոք հնարավոր է վերադարձնել Արցախը առանց պատերազմի։ Շնորհակալություն։ Երևի ամենից բարդ եւ զգայուն հարցերից մեկն է։ Մենք հիմա խոսում ենք Արցախի ժողովրդի անվտանգ վերադարձի իրավունքի մասին։ Պետությունը պետք է դրա մասին խոսա, ոչ թե մենք։ Եվ դա անբաժանելի իրավունքն է։ Սա այն հարցը չի, որ ասես, սա կարող է կոնֆլիկտ բերի, պատերազմի բերի եւ այլ եւ այլ։ Պատերազմի հետ կապ չունի, բայց սա այն հարցն է, որը հենց սկզբից պետք է ամրագրենք։ Չեն անում, չեն ուզում։ Ասում են կոնֆլիկտացին է։ Ես հասկացա մի բան, ամեն ինչ, ինչ կարող է Իլհամ Ալիևին դուր չգա, Փաշինյանի համար կոնֆլիկտացին է։ Այսօր բանա, չէ, հայտարարել է բանի մասին, որ ես էլ պիտի բանտում լինեմ։ Ղարաբաղ ունեցել է 4 նախագահ, երեքը Բաքվի բանտում է։ Երևի պուլտով ասել են, մեկն էլ տեղ պիտի լինի։ Ենթադրում եմ։ Ենթադրում եմ։ Ուրեմն մենք դրանից ենք սկսելու։ Մենք մեր բանը սա է։ Դրանից հետո մի հատ տեսնենք, սա պիտի տեղ հասնի, որից հետո հետևյալն է, անվտանգ վերադարձ ինչ է նշանակում։ Անվտանգության երաշխիքները ինչպես են կարգավորվում։ Բանակցային գործընթացը չեմ կարծում, որ հեշտ ճանապարհ է, ծանր ճանապարհ է, ամենից մեծ սխալը այդ ճանապարհը, այդ ճանապարհից հրաժարվելն է։ Եվ այս պահի վրա այսքան։ Շնորհակալություն, պարոն նախագահ։